Արկը նրան դարձրեց լեգենդ Թենա Դուդուկին։ Այս հարցը վիրտուոզ երաժշտին տվել են դեռ 50 տարի առաջ։ Ասաց, ես չգիտեմ Ջիվանին Դուդուկն է բարձրացած հետ եւ Դուդուկն է Ջիվանին բարձրացած։ Սա 50-60 է։ Ինքը որ չներ, ես չգիտեմ ինչ կլինի։ Բայց ես իրան շատ սիրեցի։ Խոստովանում է, ճակատագիրը կանխորոշվեց, երբ առաջին անգամ լսեց Դուդուկի ձայնը։ Սիրեց այն ու ինքնուրույն սովորեց նվագել 6 տարեկանից։ Դուդուկի վարպետ հենց այսպես են աշխարհում կոչում Ջիվան Գասպարյանին։ Փայտից պատրաստված երաժշտական այդ փոքրիկ գործիքով նա կարողացավ բացատրել աշխարհին, ինչ է Դուդուկը։ Մարդ լեգենդը, որը 75 տարի բեմում է Սպենդերյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում, տոնեց 90 ամյակը։ Ճիշտ ասած, ես տրամադրություն չունեմ, որ ոչ իմ ծնունդը տոնեն 90 ամյակս, ոչ էլ բան, Շարլը մահացավ, այսպես անտրամադիր էի, հետո երբ որ կողքից հայնձ ասեցի նախար 90 ամյակա, բան, համաձայն վեցի։ Հոբելյանական երեկոյին համերգասրահը լեփ լեցուն է երկրպագուներով, շնորհավորելու են եկել շատերը՝ Հասմիկ Պապյան, Արտո Թունջբոյաջան, 90-ամյակին Դուդուկ ահարի կողքին է իր իսկ բնորոշմամբ անդավաճան ընկերը՝ Յունիբանկը։ Դեն Յունիբանկը միշտ իմ կողքին է եղել, ամեն իմ հաղորդումների ժամանակ, ամեն կոնցերտների ժամանակ, դպրոցը սարքում իմ դպրոցին օգնել, ամեն տեսակարծում ինչ հատ օգնել։ Մշակութային տարբեր ծրագրերի աջակցող Յունիբանկի վարչության նախագահն ընդգծում է, այս կարևոր երեկոյի ընթացքում չէին կարող չլինել մեծ վարպետի կողքին։ Այսօր մեր համար շատ մեծ պատիվ է հնարավորություն ունենալ աջակցել մեզ մեծ վարպետ Ջիվար Գասպարյանին իր 90-ամյակի միջոցառման կազմակերպման գործում, մարդ, որը հայ ազգի պատիվը միշտ բարձր է պահել, ստեղծել է Ծիրանափողի դպրոց, հենց ստեղծել է հենց այդ անվանումը Ծիրանափող, և իմ անձնական կարծիքով հանդիսանում է հայ ժողովրդի ներկայիս կենդանի արժեքներից մեկը։ Ջիվան Գասպարյանն այն մարդն է, որին հնարավոր չի չսիրել, և մեր բաժնետերերը և մենք և ամբողջ բանկը խորապես համարվում ենք իրեն մեր բանկի մտերիմը, մեր ընկերը, այդ թվում և բանկի բաժնետերը։ 80-ամյակը նույնպես մեր ակտիվ մասնակցությամբ անցել, 80-ամյակը, 90-ամյակը, հույս ունենք 100-ամյակը։ Երաժիշտ կոմպոզիտոր Արա Գևորքյանը յուրահատուկ կերպով է շնորհավորելու եկել Դուդուկի վարպետին։ Ցանկացա իմ շնորհավորական մասնաբաժինը կատարել մի հետաքրքիր ռեկորդով, 90 դուդուկ էի հրավիրել Մանկավարժական համալսարանի կուլտուրայի ֆակուլտետի դահլիճ, իդեպ շնորհակալություն, որ տրամադրվեց այդ դահլիճը մեզ, և 90 դուդուկահարներով Հրաչ Նազարյան, պրոֆեսոր Հրաչ Նազարյանի հետ միասին մենք պատրաստեցինք ամեն հայր Սուրբ Մակար Եկմալյանի այդ հոգևոր հրաշալի ստեղծագործությունը, որպեսի անակնկալ մատուցենք վարպետին։ Եվ 90 դուդուկահար հրավիրելուց հետո զարմացա, որ եկել են 100-ից ավելի դուդուկահարներ։ Իմ երախտագիտությունը հայտնում եմ վարպետին այս ձևով. հրավիրեցինք Հայաստանի ողջ տարածքից դուդուկահարներ, եկան ու մեր հաշվարկից ավելի եկան։ Դրա համար վարպետին հիմա հումորով, բայց պահանջով նաև ասում եմ, որ վարպետ ջան, ապրիր 100 տարի ավելի, և 100-ամյակից հետո արդեն խոստանում եմ բերել 2 անգամ ավելի դուդուկահարներ։ Համերգը ստեղծագործական կյանքի հանրագումարն է։ Ջիվան Գասպարյանը մի պահ վերհիշում է անցած ճանապարհը։ Աշխարհի բոլոր մեծ երաժիշտների հետ ելույթ եմ ունեցել, Պիտեր Գաբրիել, Զուկերո, ու մի խոսքով լիքը, Վալեմ Վայդեր, Լայնի Ռիչի, անուններ այնքան շատ են, որ ծախ չեմ հիշում։ Ամբողջ աշխարհը բան է մեկ է, ամբողջ աշխարհը, 75 տարի պատկերացրեք, որ մարդը շրջակայի աշխարհում մեկ է։ 20,000 համերգ, 31 միջազգային հեղինակավոր մրցանակ, նրա մեղեդին հնչել է 40 հայկական և արտասահմանյան ֆիլմերում, նրան լսել են աշխարհի բոլոր անկյուններում, իսկ 1947-ին մրցանակ է ստացել նույնիսկ Ստալինից։ 15 տարեկան հասակում արդեն Մոսկվայում նվագեցի, Ստալինը ինձ պարգևեց ինքնագործ խմբի հետ։ Ամենալավագույն խմբերը 4 հոգի էին, 4 անսամբլեր, 4-ը ելույթ ունեցավ Պոլիտբյուրոյի համար, որտեղ Ստալինն էր։ Ես նվագեցի աշխարհը մի սաղ չեմ կաչե, Սայատնովա, և ինքը ինձ նվագեց նվիրեց Պավելա Ժամացից։
Հիմա ինձ հարցնում են այդ պավետաժամացում մնում է թե չէ։ Սոված ենք, ջայլ երեխեք ենք, չենք հասկանում թե ինչ է այդ ժամացը։ Դե պիվա են ծախում, սոված մենք էլ ֆեզեի տղեկ ենք։ Ժամացը տվեցինք մարդամի կրուշկա բերկողմանք երկու բերաշկի մերաշկի կերակ եկանք։ Հենց մտերան ասին արած են չանես, անգարդ չասես, կեզ պետ կտանեն։ Ստեղծագործական թռիչքներով ամենատարբեր կոչումներով հանդիսատեսի սիրով ու ծափերով հագեցած մի ամբողջ կյանք։ Դուդուկահարը, որը մեծացել է որբանոցում, այս ամենից հետո 90 տարեկան հասակում ունի մեկ երազանք՝ դուդուկի դպրոց հիմնել որբ ու աղքատ երեխաների համար։